Գնամասի այս օրերին մեզ մոտ Հայաստանում անցնում է մարզչական և մրցավարական միջազգային սեմինար։ Այս միջազգային սեմինարը անց է կացվում աշխարհի առաջնությունների ժամանակ կամ կոնտինենտալ առաջնությունների ժամանակ, բայց իբրև բարձր որակի մրցումներ և խորհրդանիշ միջազգային սանգոյի ֆեդերացիան որոշում կայացրեց անցկացնել այդ միջոցառումը Հայաստանում, և վստահ եմ, որ մենք մասնակցեցինք Հայաստանից բավականին մեծ քանակով թե մրցավարների, թե մարզիչների, որակավորում ստանալով մենք ունենանք հնարավորություն ավելի որակով պատրաստել մեր մարզիչների միջազգային մրցումների և փայլել մեր ոսկիներով և մեր հաղթանակներով։ Եվ շնորհակալություն եմ այդ մեկ անգամ ևս մեր ղեկավարությանը, պարոն Սարուկյանին և բոլոր այն մարդկանց, ովքեր հստակ կազմակերպել են, ասենք Վասիլ Շեստակովին, միջազգային սանգոյի ֆեդերացիայի նախագահին և բոլոր պատասխանատուներին։ Չորբի ինչ սանգո Արմենիայի развивается отличными темпами благодаря серьезной и слаженной работе Национальной федерации самбо, руководства Михаила Арабетяна, конечно, при поддержке руководства спорта Республики Армении, в частности, руководства президента Республики Армении, президента Минсултяна, президента Ростовяна, за что мы выражаем от своего имени большую благодарность. Очередной турнир проходит в Армении, и это большое событие для мира самбо. Здесь собрались лучшие самбисты мира, и они будут бороться за серьезный призовой фонд. И это действительно большое событие. И мы очень надеемся, что этот турнир, который проходит впервые в этом году, станет ежегодным и будет собирать лучших спортсменов мира еще много-много лет. И, конечно, еще одним подтверждением доверие со стороны ФИАС Армении – это право проведения в этом году в Ереване главного старта года для самбо, чемпионата мира по самбо. Как вы все знаете, в октябре прошлого года с большим успехом в Ереване прошло молодежное первенство мира, и все участники вспоминают это мероприятие большой теплотой и восхищением, потому что в плане организации действительно был один из, наверное, самых успешных турниров за последние годы. Мы очень надеемся и сомневаемся, что чемпионат мира по самбо пройдет на ближайшем уровне организационном благодаря поддержке руководства и работе Национальной федерации самбо Армении. И ждем всех на соревнованиях завтра. Հայաստանի տարի Հայաստանում կերևացել երիտասարդների աշխարհային առաջնությունը, որի ժամանակ նաև Օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Սարուկյանի և միջազգային ֆեդերացիայի նախագահ պարոն Շեստակովի հետ հանդիպման ժամանակ դիտք առաջացավ Հայաստանում անցկացնել խոշորագույն մրցաշարը, և ինչպես գործընկերները նշեցին, երբ որ Օլիմպիական մարզաձև դարձավ սանգոն, ազգային օլիմպիական կոմիտեն բոլոր հնարավորությունները և իրավունքները անցկացնելու այս մրցաշարը, և պարոն Սարուկյանը հայտ ներկայացրեց, որ պետք է, ինչպես միշտ, անցկացնենք ամենաբարձր մակարդակով, ամենամեծ մրցանակային ֆոնդով և ամենաուժեղ մարզիկները պետք է ներգրավված լինեն։ Այսինքն այս մրցաշարը որոշվել է անցյալ տարի, մեկ տարի, ինչ ՖԻԱՍ-ի օրացության պլանում դրված է։ Երկու խոսք մեր ազգային ֆեդերացիայի մասին, ես ուզում եմ նախև որոշ հնարավորություն առնել ֆեդերացիան ճիշտ և ժամանակին և պունկտուալ աշխատելու մեջ, և սա ոչ միայն Միքայելի գործոնն է, այլ պետք է բոլորս հիշենք մեր երջանկահիշատակ Լևոն Հայրապետյանին, որը իրականում ահավոր մեծ ավան ունի այս մարզաձևային տեսակ, և ազգային օլիմպիական կոմիտեն և միջազգային ֆեդերացիան բարձր գնահատական է տալիս։ Ես վստահ եմ, որ սանգոն հենակետային մարզաձև լինելով նաև հենակետային մարզաձև կդառնալու որպես օլիմպիական մարզաձև, ինչ վերաբերում է իմ անձնական կարծիքին սանգոն և կդառնալու օլիմպիական մարզաձև, ես վստահ եմ, որ 32 թվականին 28-ին ես մի քիչ վերապահում ունեմ պարոն Արապետյան հետ ճիշտ նշենք, բայց 32 թվականի ես վստահ եմ, որ մենք կտեսնենք սանգոն որպես օլիմպիական մարզաձև։ Մրցաշարը
կազմակերպված է Պարոն Զարուխյանի ավանդույթներով, այսինքն բարձր մակարդակով ինքներդ բաց տեսնել և բացման և անցկացման ժամանակ